What's your status? Married? Single? Separated? It's complicated. Let us uncomplicate the situation for all your family needs. Custody, support, divorce, separation. Call Der Parsegian Law Group, 323-937-2727. Pari Luis. Եվ այսպեսով մեկ անգամ եւս մեզի են զայվեց այդ արիթը, իհարկե աստուծո գամքը չէ, այլ բարձրապես ընկեր Ջորջ Վաշինգտոնի կարողությունն է, որ հրավիրեց հանդիպինք եւ զրուցենք. Ինչպես որ գիտեք, արդեն 4 պատճառներ դված եմ ցեզի, թե ինչու հային աբուշ կարող ես ասես, 5-րդը այսօր ցեզի գասեմ, բայց նյութս այդ մեկը չէ։ Իմ նյութը այսօր կուզեմ ցուկ զանգարեք եւ ինձի ասեք, թե հայերեն լեզուն այսօր ինչ արժեք ունի։ Նայեք, շատ բարձ եւ հստակ։ Գիտեք, ոսկին արժեք ունի, արծաթը արժեք ունի, աթամանտը արժեք ունի, բղինցը արժեք ունի, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հայերեն լեզուն արժեք ունի։ Խնդրում եմ զանգարեցեք եւ ասացեք ինձի, հայերեն լեզուի արժեքը ինչ է։ Շատ հստակ է։ Մենք դարիներով գորանք կգանչենք, որ հավասիկ մոտավորապես 1600 դարիների ավելի երկրաքունտի վրա գոյություն ունի այս քոհարը, գիտեք, ասում ենք, որ արժեքավոր բան է։ Այս ոսկյա դարերը արժեք ունի, տեսակ։ Լեզուն ինչ արժեք ունի այսօր։ Եվ նայեք, եկեք երկու արժեք տանք, քանի որ մենք հայերս ամեն ինչին երկույթուն ենք սիրում։ Նայեք, ունենք Արարատ լեր իր երկու քակաթով, ունենք ուղակրություն իր երկու դարբերակով, ունենք թուգունեք, ես չունեմ, թուգունեք հավատք երկու ղեկավարությամբ, մենք գոյություն ունենք հայրենիք եւ սպիրկ։ Ուրեմն հայերեն լեզվի արժեքը Հայաստանի մեջ ինչ կարժե, իսկ սպիրկի մեջ ինչ կարժե, հայերեն լեզուն։ Փարի Լուիս. Բարև ձեզ։ Ես ուզում եմ ձեզ հետ մի հարցի շուրջ խոսել։ Իմ հարցը, որ ներկայացրեցի իմակ։ Այո։ Խնդրեմ, հայերեն լեզուն ինչ արժեք ունի այսօր։ Այո։ Գիտեք ինչ, ես ձեր հաղորդումները շատ ու շատ լսում եմ, եւ ես շատ հավանում եմ որոշ հարցերում դուք շատ ճիշտ մեկնաբանություն ունեք։ Շնորհակալություն։ Ամեն մարդ կատարյալ չէ, ուրեմն դեղեր գտնա սերվը սխալ է ասացեմ։ Հա, ես հասկանում եմ։ Բայց մի բան կխնդրեի ձեզ, դուք շատ քիչ մարդ եք եւ բավականին լուրջ ուսումնասիրություններ ունեք տարբեր բնագավառներում, գիտության եւ այլն, արվեստի, քաղաքականության։ Բայց ինչպես եք ձեզ ցույց տալիս զիրավորել մարդուն ապուշ անվանելով։ Սիրելիս, ապուշ բառը, սիրելիս, սիրելիս, ապուշ որևէ բան հիմա որակավորելու ասելու։ Նայեք, ապուշ բառը վիրավորանք չէ, այլ անուշաթիր ասել է։ Հիմա եթե ես մի սխալ մամ կավատը կեդին տապեցի անուշաթիր օրեն, անգրդություն կդարեցի։ Այդ ես ձեզ երբեք ինձ ցույց չեմ տա, որ ես ձեզ ասեմ դուք ապ ուշեք։ Եթե գարելի որ, նայեցեք, արգելով ձեր անձը։ Սիրելիս, Սիրելիս, եթե մի սխալ բան կդարածեք, ասեմ, հա, եթե սխալ բան կդարածեք, պետք է ասենք, որ սխալ ենք կդարել, չէ՞։ Սխալը ուրիշ բան է, կարելի ավելի մեղմ ասել։ Որ նայեցեք, ցեզի օրինակ դամ, հայկական լավագույն երկերը երկրակունտի վրա այսօր, որ մեծ թիվով հայ ժողովուրդը սիրում է, նույն բառը 4 անգամ պետք է գրտնես։ Սա եթե 1 անգամ գրտնեիր, ուշիմ գլլար։ Եթե 4 անգամ գրտնես, աբուշիմ 1-ը գլլա։ Շատ ճիշտ եք դուք։ Ուրեմն համաձայն եք իմ հետ։ Համաձայն եմ մեր երկը, մեր քաղաքականությունը։ Ուրեմն մի վախեցի ճշմարտությունից, հավատացյալ ես, չէ՞։ Ես այո, Աստուն հավատում եմ։ Ուրեմն Աստված ինքը ասում է, ճշմարտությունից մի վախեցեք։ Ես բարձրավես ճշմարտությունն եմ ասում։ Եթե քեզ ցույց չեմ տաս, այնպեսի խոսք։ Ձեր իրավունքն է։ Ձեր իրավունք, ես ինձի թույլ տալիս եմ։ Խնդրեի, որ էկրանից այդ բառը էլ չասեք։ Շատ շատ շնորհակալություն, սիրելիս։ Հայաստանը աշխարհի ամենաաբուշ ազգն է։ Ես ինձինքիս տելադրում եմ այդ մեկը, քանի որ փաստեր ունեմ։ Այսօր մի ուրիշ փաստ պիտի դամ ցեզի, որ ինչու հային աբուշ կանվանեք։ Հիշում եք մեր բամուչան ընթացքին այդ փոլոր օդարները, որ մեզի իշխեցին, եւ մենք դարձանք երկրակունտի վրա այդպիսի հզոր անհատներ։ Սովետական միություն, Ռուսաստան, արաբական աշխարհ, Ամերիկա, անհատներ ղեկավարի պաշտոնների անցան, եւ որ ուրիշ մեզի իշխեց,
Իսկ եթե որ մենք ուզում ենք մեզի իշխել, հայը ըմպոստանում է հայի թեմ։ Սա ուրիշ մի գետ է, ծրակին մեջ աչան, գասեմ ձեզի։ Եկեք Փարի Լուիսն ասենք, որ մենք եթե արևտրական զանցում ենք ասենք։ Փարի Լուիս։ Հալո։ Այո, Փարև։ Բարև։ Ձեր գարձիկը հայերեն լեզուն ինչ արժեք ունի երկրակունտի վրա։ Եղավ, շնորհակալություն սենյոր։ Նայեցեք, հերադեսիլ այդպիսի գործիք մնե, որ հայ ժողովուրդը, երկրակունտի ամենահեղ կելացի ժողովուրդը, իրեն դեվեց ասվ վերջին 15 տարիներուն անցրադառնա, որ եւ որ ուղիղ եթերի վրա հերախոսը ականջի թրածեք եւ ուզում եք խոսել, հերադեսիլին մի նայեք։ Եղավ սենյոր, անցած շաբթվա հայ ասկի Աբուշլալու 4-րդ գետն էր այդ մեգը։ Եվ որ արից են զայվում է վարյանական, հերադեսիլով մի լսեք դուք ցեզի, կարծեք որ ձեր ընկերոջ հետ խոսում եք հերախոսով։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարև։ Փարև։ Ուրեմն այսօրվա նյութիդ հարցը ես կուզեի պատասխանել, որ իմ կարծիքով Սփյուռքում հայերենը շատ ավելի մեծ արժեք ունի, քան Հայաստանի մեջ, քանի որ իրենք ավելի շատ անգլերենին, ռուսերենին ավելի կարծես ուշադրություն են տալիս, քան հայերեն։ Դարբերակ մնե։ Ադիգա դարբերակ մնե։ Բայց լեզվի արժեքը, արդյոք կասենք, որ հայերեն լեզուն երկրակունտի վրա Հայաստանի մեջ կարժի օրինակի համար 50,000 դոլար, իսկ Սփյուռքի մեջ կարժի 100,000 դոլար։ Գնանք այդ տեսեք չափանիշտալ։ Եվ այսպես մտածեցեք, հայերեն լեզու իմանալով կարող ես մի դեղ երթաս եւ աշխատես եւ ամսական 5,000 դոլար ստանաս։ Թերևս կան տեղեր, որ հայախոս, օրինակ գլենդելի մեջ հայախոս աշխատողների պետքությունը ավելով լինելով, հա, կարող ես, օրինակ Նորթ Հոլիվուդ ավելի իսպաներեն խոսող ավելի հեշտ։ Սրանք փոքր չափ, այո, բայց նայեցեք, ասոնք բոլորը փոքր միջավայրի չափանիշներ են, այսինքն փոքր գլենդել քաղաք, Նորթ Հոլիվուդ, բայց օրինակի համար, եթե ես լավ հայերեն սովորեմ, քանի ես հայերեն չեմ գիտեր, լավ հայերեն սովրիմ եւ երթամսեմ, որ ես հայերեն լեզուն դիրաբեդում եմ այդպես, որ ինչպես միջազգային չափանիշով ոյ մեկ ուրիշ լեզու, ապրուս կնամ ավահովել, ընդանիք կնամ բահել, ոչ, բայց քանի որ առիթ ունեմ հիմա քեզի հետ խոսելու, կուզեի մի բան եմ շտկել, խնդրեմ շտկեցեք։ Ուրեմն երկու շաբաթ առաջ հաղորդում ունեիր, որ հայկական դպրոցներին արդյոք ամեն նոր դարվա մախտանքս է։ Այո։ Այո։ Բայց իմ երեխաներս հաճախել են հայկական դպրոց։ Երանի ամեն մարդ հնարավորություն ունենա հայկական դպրոց տալու իր զավակը։ Սիրելիս հիշեք, այդ ծրագրի հպարտ եմ, որ Ամերիկայի մեջ ծնված երեխաներ որևէ հայկական հարց, հերոսի անուն կամ քաղաքի, երբ որ իրենց տաս, իրենք ստույգ պատասխան կտան։ Սիրելիս, ես ցեզի այդ ծրագրի մեջ նա ասեցի, այդ 5000 աշակերտներեն 50-ն 100-ն է, որ այդ կարողությունը ունին։ Ես ուրախ եմ, որ ցեր ունենք փրկենք։ Այո, բայց նայեցեք, ելի քաջալ իրենք ավելի դպրոց բաց։ Չէ, նույնն է։ Դպրոցներ բաց։ Սիրելիս, նույնն է։ Ավելի դպրոց փանաս, նայեցեք, հայ ընտանիքում ապրող երեխային որևէ հայերեն բան ես խոսում, պատասխանը անգլերենն է կամ ոչինչ չգիտի հայերեն։ Եղա, շատ-շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Սենյեր, ոչ ավելի դպրոց փանակ, հարաբերությունը նույնը պիտի մնա։ 5000-ին 10% լավ հայերեն գիտե, 20% հայերեն գխոսի։ Եթե 10,000-ը նույն հարաբերությունը պիտի դա։ Արևմտյան ցանցում եմ ամիջապես, եթե կշարունակեմ այս ծեր անհամբեր դվյալը, որ պիտի դագ ինձի, թե հայերեն լեզուն ինչ արժեք ունի 21-րդ դարում։ Փարի Լուիս։ Are you getting married? Did you consider a prenup? Protect your rights from everyone. Call Der Parsegian Law Group. 323-937-2727. We don't just make websites, we make your business grow. Our goal is to help you convert your site into sales and more revenue. We are a full-service web and graphic design agency that creates award-winning design and development solutions. Gavali & Studio, 818-605-0595.
Ուրեմն սեներ հայերեն լեզուն 21-րդ տարուն ինչ արժեք ունի։ Իմիջալուց գիտեք, չէ, 2012 թվականը ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային ասկերի այդ հանձնախումբի գոմեն հրճակված է Երևանը իբր քրկի մայրաքաղաք։ Արդյոք օդար լեզուներ ու քրկի մայրաքաղաքն է կամ հայերեն լեզվի, ով չի ուզում հայերեն գավտա։ Խնդրեմ, նայեցեք Չևտանգա դեղ, բարձրապես զանգարեցեք և ինձի ասեք, ձեր գարձիքով այսօր հայերեն լեզուն որ չափ արժեք ունի, այսինքն գտելատրեք ձեր զավակներուն հայերեն լեզվի մաքուր դվյալների դիրաբեդեն, որ կարողանան ապրուստ ապահովել իրենց ընտանիքներին։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ստեփան ջան, նախ ապուշ բարի մի փոքրիկ մեկնաբանություն։ Ապուշ բարի մեջ ապը ժխտական նախածանց է, որը դրվում է մի քանի բարերի սկզբում, օրինակ ապաշնոր, նշանակում է շնորհք, շնորհք չունեցող, կամ ապերախտ, այսինքն մարդ, որ երախտագիտություն չունի, չի գնահատում, ապուշ նշանակում է մարդը, որ ուշի ուշադիր չի, օրինակ, պարզ օրինակ, եթե մեր տարբեր հեռուստահաղորդավարներ անդադ խնդրում և առաջարկում են, որ հարգելի հայրենակիցներ, երբ որ միանում եք ուղի հաղորդման, հեռուստացի ձայնը անջատեք, բոլորը լսում են, բայց ուշադիր չեն, այսինքն ապուշ են։ Այո, այսինքն հայոյանք չէ դիգա, եւ վատ ժխտական, այսինքն ժխտական ասկիմը վատ չի ներգրավեցին, բայց այս ասկը անուշադիր ասկ է։ Այդքան բան, կարծիքատ մարդ։ Ուրեմն հայերեն լեզուն ինչ արժեք ունի այսօր։ Հայերեն լեզուն արժեք չունի, հայերեն լեզուն արժեք չունի, հայերեն լեզուն անգին է, հայերեն լեզուն չի գնվել եւ չի վաճառվում, եւ եթե դպրոցներին են գալիս, ցանկալի է որ դպրոցներ լինի, ամեն ծնող իր տանը, իր երեխայի հետ խոսի հայերենով։ Այո, բայց նայեցեք, երեխայի տարիքին համապատասխան գիրք տա, ասի տղաս ընթերցի եւ ինձ պատմիր, դա հայկական դպրոցի հարցը լուծվում է միանգամից։ Հետաքրական է, չէ՞, որ ասեցիք հայերեն լեզուն արժեք չունի, այսինքն դուք ուզեցիք, որ թանկագին է, այդ իմաստով ասեցիք, չէ՞։ Գին չունի։ Այո, հիմա օրինակ մենք որ մշակույթ ունեինք, թուրքերը որ թեր մոնգոլիային հատ կոմեն գկային սիերու վրա, մենք ոսկյաթար ունեցած ենք, չէ՞։ Այո։ 21-րդ տարուն թուրքերեն, եթե ես այսօր, ես Ստեփան Պարտամյան, թուրքերենով քիրկը կրեմ, Թուրքիո մեջ հանկիս 4-5 միլիոն օրինակ կգնամ վաճարել։ Իսկ Հայաստանի մեջ կամ Սպիրկի տարածքին հայ ժողովրդի մեջ 200-300 օրինակ կգնամ վաճարել։ Իսկ աշխարհի ամենագարող քրողը, եթե հայերեն քրե եւ թուրքերեն քրե, ավելի շատ թուրքերեն կարտացող գլա քան թե հայերեն։ Բայց հայը այդ թուրքերեն քնող քիրկերու քանակի մեջն է գտնվում։ Մենք այսօր կոնսենսուսած ենք մեր ամենաարժեքավոր քոհարին արժեքը։ Եվ ճշմարտությունը այդտեղ ենք սկսի հայ ժողովրդի այսօրվա այդ ոչ ուշիմ լինելու իրավիճակը։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մի փոքրիկ բան ասելացնեմ։ Այո։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հայտարարել է Երևանը գրքերի աշխարհ, ասեցիք ինչ արա։ Այս տարի պիտի դոնեն քրկի երկրաքունթի վաղը սկսին հերադեսիներով վրա գտեսնեք, մեծ-մեծ գոչումներ կդրվի քրկերի մայրաքաղաք Երևան 2012 թվական։ Նույն այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ի, հրճակագիր հարաթողները թող վերհառնեն Երևան մայրաքաղաքի այս 20 տարի առաջվա գոյություն ունեցող գրախանութների թիվը, որակը, դեք այսօրով ինչ կա այդ քաղաքում, հրաշագին գրքերի քաղաք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այստեղ բարձրապես գուզեմ մի բան հիշեցնել ձեզ, 5 տարի առաջ, չեմ ասում այսօր, 5 տարի առաջ, առաջին անգամ որ Հայաստան գացի, միշտ լսած էի, որ Երևանի հրաբարակը, հանրապետության հրաբարակը, մայրաքաղաքի գետրոնը Նոյան Դաբանանով քրախանութ մեկա, որ հայկական քիրքերու լավագույն դվյալներ կա։ Եվ ես ուրախությամբ, քանի որ հայերեն քիրք գսիրեմ արևդուրնել, այսինքն կքննեմ հայերեն քիրքեր լիքը մեծ քրատարան ունի, մտա ներսը, որ նայեմ ինչ քիրքեր կա։ Այդ մարդիկը, որ ինձ ասում էին, որ աշխարհի ամենահզոր քրախանութն էր, եւ որ ներս մտա, դեսա, որ քրախանութին 1/20-ը հայկական քիրքի հատված էր, մնացածը բարձրապես թուղթ տետրակրիչ վաճառում էին։ Սա բարձրապես ժողովրդի
Նայեցեք, մի դեսեք որ մարտի իր աբրուստը մի դաբա ովեր։ Մենք այդ դարիներին շարքի գնայինք որ քիրք մը առնեինք։ Գիտեք, այդ առասպելները Հիսուս Քրիստոսի առասպելի մեզ գոյություն ունին։ Բայց այսօր, այսօր ինչ կարելի անել։ Օդարը եւ որ մեզի իշխեց, եւ որ արաբները իշխեցին մեզի, լավակույնը ներգայացրեցինք։ Եւ որ թուրքերը իշխեցին մեզի, լավակույնը ներգայացրեցինք։ Բարսիկները իշխեցին, մինչեւ այսօր բարսկականը մեր մեջն է, լավակույնն ենք ներգայացնում։ Բայց եվ որ հայերը հայերին վրան պիտի իշխեն, չի կարելի, այս ինչու այս ասկը այդպեսին է։ Հինգերորդ պատճառն է, քիչ վերջը գասեմ։ Փարի Լուիս, Փարի Լուիս, Փարի Լուիս, Փարև ձեզ, ինչպես եք, ես լավ, ինչպես եք, հայերեն լեզվի արժեքը այսօր ինչ է։ Այո, այո, ես հարցս ուզում եմ ուղեմ ձեզ եւ իմանամ դուք մասնագիտությամբ ինչ մասնագետ եք։ Անգերտի մեկն եմ ես։ Սեներ, ես այսօր հերադեսիլի այստեղ գեցողն եմ։ Դուք այդ կողմը գեցողն եք։ Ես ցեզմի ավելի մեծ եմ։ Ես ցեզմի ավելի կարող եմ։ Իմ մասնագիտությունս ցեզի ո՞ն մեկ ձևով, ո՞չ կարժեքավոր է, ո՞չ կմ։ Այդ սովետական մտածելակերպը մասնագիտություն ունի, մասնագիտությունը մոռացեք, մոռացեք։ Բարձրապես ես աշխարհի ագանադեսն եմ այս ասկի ուշիմության եւ աբուշության։ Ուրեմն մասնագիտություն գարիք չի գա։ Մեկ անգամ եւս ցեզի ասեմ, ո՞ն մեկ թադարանի մեջ ամենալավ մասնագետը կա եւ թադավորինս է որ ասիգա այսպես է օրենքով իմ մասնագիտությամբ մտիկ կնեն։ Բայց եւ ագանադեսը գուկա գսե ես կդեսնեմ այս ասկի էշության աբուշության, բայց բոլոր վերնստողները գսեն ագանադեսը ավելի շիդակ է։ Իմ մասնակիտությունս ագանադեսություն է։ Փարի Լուիս, Փարի Լուիս, այո, լսում եմ ձեզ։ Այո, շատ ուրախ եմ որ ինձ պատասխանեցիք։ Այո, ձեր գարձիկը հայերեն լեզվի մասին։ Մանավանդ տեսնեք թե այո, հայերը գաղափար չունեն հայոց լեզուն։ Ես Ամերիկայում եմ գտնվում 14 տարեկանից։ Ես խոսակցությունս իմ հայկական բառապաշարը ավելի հարուստ է, քան ես մեր հայերի սերիալներ են կոչվում, կինոները, բարբերականները, պոլիս, ծրագիրները, ամբողջ ամբողջությունով անգլերեն բառերով, օտար լեզվով լցված, ամոթա, ամոթա մեր հայ ազգին։ Ուշադիր ենք, այո, գործածում են օտար լեզուներ։ Մի հիվանդություն է, այդ 5-րդ պատճառն է, որ ցեզի քիչ վերջի մի դասեմ։ Շատ-շատ շնորհակալություն։ Ցեներ, արևդրական ծանոցումները ամիջապես իդ կվերաթարնան եւ ուրիշ արևդրական ծանոցում չի գա մինչեւ վերջավորության, եւ եթե մարդիկ կան, քանի որ դիտում եք եւ գիտեք, որ ամբողջ աշխարհն է դիտում աս ծրագիրը, դրամատրեցեք ցեր ծանոցումները այս ծրագրին 818-244-2468-ը համարին զանգարելով, որ ես ցեր դրամներով կարողանամ աս ծրագիրը ներել եւ ասկիս ասեմ աբուշեն։ Մինչև այդ օրը որ գուքա, որ այս ասկը կանտրատանա, որ իր կարողությունը ուրիշները ոտնագոխած են եւ ընդարձուած են աբուշ, եւ ինքը կարող է այդտեղից դուրս գալ եւ դառնա ուշիմ ասկ։ Արևելական ծանոցումներ։ Ավելի քան 10 տարիներ Glendale Burbank եւ San Fernando հովտի մակի սիրիարներին իր անմրցելի որակյալ ծառայություններն է մատուցում NLE Systems-ը։ Հանդիսանալով Apple ընկերության գործընկեր NLE Systems-ը առաջարկում է ամենաարդիական համակարգիչներ եւ օժանդակ սարքեր։ NLE Systems-ի բարձր որակավորում ունեցող մասնագետները լիազորված են Apple-ի կողմից իրականացնել համակարգիչների վաճառք, նորոգում եւ այս ամենը ձեր հարևանությամբ NLE Systems կենտրոնում։
Եվ այսպեսով հարաճիգա 7 հրոբեները ես եւ դուք իրար ու հետ կզրուցենք։ Սիեներ մի չղայնանակ, ըսկացումներով մի մոդենակ։ Ես չեմ ուզում իմ ասկս աբուշ լինի։ Ես ուզում եմ իմ ասկը, հայ ասկը, երկրաքունթի ամենահզորը լինի։ Եվ եթե այսօր նրա վրա չաշխատենք, 3000 տարի հետ այսօրվանից ավելի վատ կլինենք։ Մեր նախնիները, իմ նախնիները, ձեր նախնիները նույն տեսակ չեն մտածած, ամենա մտածած են իրենց օրվա մասին, ինչ որ այսօր շատերը։ Երևակայեցեք, եթե պատահեր, որ հայ ասկի ղեկավարը այսօր երկրաքունթի տարածքին լիներ մի ուրիշ պետություն, Եվ թելադրեր մեզի գադարել հայկականը։ Ամեն ինչ կգադարեինք։ Բայց որ մեր մեջ է Սեփան Պարթամյանը ասում է հայերեն խոսենք, հայերենի արժեքը բարձրացնենք եւ չեմ ասում որ ամեն պետք է 16-ի սովորես, այլ այսօրվա 21-րդ դարու միջոցները շահագործենք, որ մեր զավակները ավելի լավ հայերեն խոսին, քան թե անգլերեն։ Ինչպես, քանի մեր զավակները համալսարանի մեջ անգլերեն չի սովորեցին, հերադեսիլով սովորեցին, խաղերով սովորեցին։ Այո, ավելի լավ անգլիա խոս են, քանի որ իրենց արորիա գյանքի դվյալները անգլերենով են գադարում։ Իսկ մենք ուզում ենք վերջին քիրքը թողենք թանկարանում, ուր մեջը գասե հայոց լեզու, ոսկյադար Մեսրոբյան, այ փուփեն, եւ այլն, եւ այլն, եւ հետո կարծեք, որ մի խնջույքի նստած, գիտեք, այդ մարդիկը փողեր կգցեն, ասանք, հայերեն լեզվի վրա։ Փարի լույս։ Փարի լույս։ Այո, Փարլույս։ Փարլույս։ Ուրեմն, ես տված հարցը, պարոն Ստեփան։ Այո։ Մի կողմից բավական խելացի հարց է, որ տալիս ես։ Ուրեմն, որպես եւ շատ մտածում վերցրեցիդ, որովհետեւ ասենք ես համաձայն եմ, որ հայերեն լեզուն որպես ամեն մի ընտանիքի համար տարբեր արժեք ունի իհարկե։ Այո։ Ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորեմ, բայց ընտանիքներ կան, ես տեսել եմ Հայաստանում, այդ երկրի մեջ հայերենը չեն օգտագործել։ Այո։ Եվ ռուսերեն են օգտագործել շատ ընտանիքներ, պահելով հայերենը երևի պահում են չմաշեցնելու համար երևի։ Գիտեք ինչ է։ Մենք ականատես ենք, տեսնելով, որ մեր զավակներուն օդար լեզու սորվեցնելով, միակ պատճառը, գիտեք ինչ է, ավելի լավ եգամուտ աշխատիլն է։ Եկեք այդ մահն իմացյալ անմահությունը փոխենք, իմանալով, որ եգամուտի համար հայը կարող է ամեն ինչ անել, եկեք հայերեն լեզուն եգամտափեր լեզու դարձնենք։ Այդ ժամանակ է, որ մեր զավակները հայերեն կխոսին։ Ստեփան ջան, ես հիմա այդ որ հարցը տվեցիդ քիչ առաջ մեկը որ պատասխանեց, դու գներես, ես չեմ ուզում քեզ վիրավորեմ։ Չէ, կարող եք վիրավորել, եթե սխալ եմ գտնունիմ, որ սխալ եմ։ Համադրություն մեզ եւ Թուրքիային որպես Այո։ Գրքի Քիր Այո։ Հիմա իհարկե պետք է ժողովրդել մի քիչ ստաֆի 80 միլիոնանոց Թուրքիան, որ բազմաթիվ ազգություններ են ապրում ընդ Այո։ Եվ փոքր հայությունը, որ ընդհանրապես հայրենիքում բավական քիչ են, Թուրքում ավելի շատ։ Չէ, շատ ներողություն սերիս, ամեն ինչը կարող ես իրարու հետ փախտադել քանակով։ Իրենք 60 միլիոն, 70 միլիոն են։ Մենք 70 միլիոնի ընդ հասնում, եթե Եղավ, նայեցեք, ասենք անենք, իրենք 70 միլիոն, սիրելիս, իրենք 70 միլիոն, մենք 7 միլիոն։ Եթե իրենց 70 միլիոնի մեջ են 5 միլիոնը քիրքը կնե, որ շատ ավելի շատ, ես 5 միլիոն գուտամ գոր, եկեք հաշվեք, որ քանի հայ 7 միլիոն են պետք է հայերեն քիրք կարողանա գարտա քննել, տրամ վճարել, ոչ թե ծրիապարը ստանալ, տրամ վճարել, եւ նորեն կտեսնեք, որ իրենք մեզ մի ավելի լավ են, եւ որ գուկա իրենց սեփական լեզվի քննահատման։ Մենք այսօր աբերախ ժողովուրդ ենք։ Վաղը ես քեզ համաձայն եմ շատ հարցերում, բայց չեմ կարա ասեմ, նայեցի մի թուգա մի վիրավորվեք, ես ճշմարտությունը գսեմ, գոլ ծեր փոլորին Հիսուս Քրիստոսի ավետարանի մեջը գսե, որ ճշմարիտ եղեք, չէ, ինքը ասում է ճշմարիտ եղեք, դուք ճշմարտություն չեք ընդունում, ես ընդունում եմ, ամոթ փանչիկա իմանալ, որ մեր ասկը երկրաքունթի մեջ այսօր իր ասկային դվյաներու ամենա ըստորին դեղը գուկա քիդակցության մեջ,
Բայց նույն այդ մարդը երկրակունտի գաննա ամենախելացի մարդը ըլա։ Եվ հոսե, ինչն է կարևորը։ Այդ մարդու միջազգայնությունը կամ ազգային դվյալը։ Շատ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սեներ, բարձրապես մեկ րոպե ունեմ, եւ եկեք այս մեկ րոպեով ես իմ այսօրվա վերլուծումս կատարեմ։ Հայ ժողովուրդը գարիկ ունի երկրակունտի վրա ոչ հայ անհադի, որ սիրում է հայկականը։ Գրծապացադրել։ Այսինքն, Զիմբաբվեի մեգա թոքա, եւ ինքը ասե, որ այս մշակույթը, որ դուք ունեք, աշխարհի ամենահարուստ մշակույթն է։ Ինքը Զիմբաբվեն եկած է։ Եվ ես պատրաստ եմ ձեր բոլորին միլիոնավոր դոլարներով ձեր մշակույթը առաջ տանել, ոչ թե բարսկերենեն արածը, թրքերենեն արածը, հունարենեն արածը, այն մաքուր հայկական մշակույթը, այն ժամանակ կհետևիք իրեն։ Բայց եւ որ Ստեփան Պարտամյանը բարձրապես, քանի որ մերն է, գիտեք, այդ մերի վնասը, մերն է Ստեփանը, ես սեզմե եմ, ասում է, խոսում է, ինչ պիտելա, բայց համբերեցեք, այս երկրակունտի վրա ժամանակը շատարակ կանցնի, եւ գուքա օրը, եւ որ գտեսնեք Ստեփան Պարտամյանը, իրականչուր հայ երեխան, որ գտնա հայերեն լեզուն, ներգայացնե մաքուր իր իրավիճակի մեջ, 1000 դոլար ստանա, 5 րոպե մեջը նորեն 1000 դոլար, 5 րոպե մեջը նորեն 1000 դոլար։ Սեներ, կացեք իմ քրքերը կննեցեք, thearmenian.com, եթե չեք կններ, ում ջիվերուն, անգլերենն է գալիս, անգլերենը գաղնեք, Փարի, լույս։